2003 թվականի հուլիսի կեսերին հավաքելով մեր ունեցած բոլոր հրավերները ուղություն վերցրեցին Գերմանիա։ 5 օր Մյունխենում, եւս 5 Դորտմունդում, այնուհետև 2-ը Գելզենկիրխենում եւ վերջում եւս 5-ը Մյունխենում, ուր առաջին անգամ եղել էին դեռևս 2 տարի առաջ։ Այս անգամ էլ միայն ֆուտբոլային աշխարհից տեսածով չենք սահմանափակվելու։ Առավել եւս որ Մյունխենը տալիս է այդ հնարավորությունը։ Գեղեցիկ քաղաք իր ֆուտբոլային հարուստ պատմություններով եւ մեքենաշինական աշխարհում լուրջ հերք թողած կոնցերնով։ Մյունխեն քաղաքը, որը թարգմանաբար նշանակում է վանականների մոտ, գտնվում է Գերմանիայի հարավում, Իզար գետի ափին։ Մյունխենը հանդիսանում է Բավարիա ֆեդերալ հողերի մայրաքաղաքը։ Բնակության թիվը հասնում է 1.5 միլիոնի, ինչի շնորհիվ Մյունխենը Գերմանիայում համարվում է խոշորագույն երրորդ քաղաքը, զիջելով միայն Բեռլինին և Համբուրգին։ Քաղաքի պատմությունը սկիզբ է առնում հեռավոր 8-րդ դարից, երբ Պետրոսի բլուրի Պետերսբերգի վրա կանգ առան քիչ հեռու գտնվող Տեգերնեզյան եկեղեցու մի քանի վանականներ։ Այսօր այդ տեղանքում է գտնվում Սուրբ Պետրոսի եկեղեցին։ Քաղաքի մասին առաջին հիշատակումները գրանցվել են դեռևս 1158 թվականին, որից 17 տարի անց Մյունխենին տվեցին քաղաքի կարգավիճակ։ 1255 թվականից էլ Մյունխենը վերին Բավարիայի մայրաքաղաքն էր, 1507 թվականին դարձավ Միացյալ Բավարիայի մայրաքաղաք, իսկ 1806-ից Բավարիայի թագավորության կենտրոն։ 1810 թվականի հոկտեմբերի 17-ին տեղի ունեցավ թագաժառանգ Լյուդվիգի, հետագայում Լյուդվիգ առաջին արքայի և արքայադուստր Թերեզայի ամուսնությունը, ինչի պատվին ձիարշավի մրցումներ կազմակերպվեցին։ Իդեպ այդ ամուսնությունն ու միջոցառումները սկիզբ դրեցին աշխարհում ամենահայտնի գարեջրային տոնին Օկտոբերֆեստին, որն ամեն տարի անցկացվում է սեպտեմբերի վերջ հոկտեմբերի սկիզբ ընկած ժամանակահատվածում։ Համաշխարհային առաջին և երկրորդ պատերազմի, ինչպես նաև Հիտլերյան տարիներն անտեսելով, միանգամից տեղափոխվենք 20-րդ դարի կեսեր։ 1945 թվականին Մյունխենի քաղաքային խորհուրդը որոշեց վերականգնել քաղաքի պարտական կենտրոնի նախնական տեսքը, որոշվեց նաև պահպանել քաղաքի փողոցների նախնական հատակագիծը։ 1957 թվականին Մյունխենի բնակության թիվը գերազանցեց 1 միլիոնը, իսկ 9 տարի անց որոշվեց հենց Մյունխենին վստահել Օլիմպիական 20-րդ ամառային խաղերի անցկացումը, որի նախապատրաստական փուլում քաղաքի պարտական կենտրոնը ստացավ այսօրվա մոդեռն տեսքը։ Օլիմպիական խաղերի մեկնարկից առաջ քաղաքը նաև մետրո ունեցավ, որն այսօրվա դրությամբ իր երկարությամբ Եվրոպայում առաջատար երակում է, և վերջապես Մյունխեն օլիմպիական ավան ունեցավ, որը կառուցվեց ճարտարապետ Գյունտեր Բենիշի նախագծով։ Օլիմպիական ավանի համար էլ ընտրվեց Մյունխենի հյուսիսը, այն նույն վայրը, ուր 1909 թվականին վայրեջ կատարեց աշխարհում առաջին դիրիժաբլը, իսկ 1938 թվականին արդեն Հիտլերի հետ հանդիպան եկած Նևիլ Չեմբերլենի ինքնաթիռը, ինչի արդյունքում էլ կնքվեց այդքան տխրահրչակ Մյունխենյան համաձայնագիրը։ Օլիմպիական ավանը զբաղեցնում է 3 քառակուսի կիլոմետր տարածք, բոլորի ուշադրությունն էլ առաջին հերթին գրավում է 291 մետր բարձրություն ունեցող այս աշտարակը։ 182 մետր բարձրության վրա գտնվում է պատտվող ռեստորանը, որն իր այցելուներին 53 րոպեի ընթացքում ամբողջ Մյունխենով վերևից հիանալու բացառիկ հնարավորություն է տալիս։ Նույն բարձրության վրա է գտնվում նաև Մյունխենի ռոք թանգարանը, մուտքն անվճար է, իսկ ահա աշտարակով վեր բարձրանալու համար պետք է վճարել 4.5 եվրո։ Արագացլած վերելակնել 28 վայրկյանում ձեզ գետից 182 մետր վեր կբարձրացնի։ Իդեպ երկնասլացի յետին պլանում արդեն երևում է Օլիմպիա շտադիոնի տանիքի մի մասը, սակայն գերմանացի ֆուտբոլասերների համար աղօթատեղի հանդիսացող մարզադաշտին դեռ կհասցնենք անդրադառնալ։ Օլիմպիական ավանում կողնորոշվելը, ինչպես եւ ամբողջ Մյունխենում, շատ հեշտ է։ Առավելագույն պայմանը նվազագույն է՝ լինել տառաջանաչ։ Այսպիսով մենք հիմա գտնվում ենք Օլիմպիական ավանի կենտրոնում եւ այս հրապարակը կրում է Կուբերտենի անունը։ Այստեղ են շատերը հանգստանում, զվարճանում եւ իրենց ազատ ժամանակն անցկացնում։ Ձախ կողմում Օլիմպիական լճակն է իր արհեստական ջրվեժով։ Ջրային ատրակցիոնի մի տեսակ էլ պարզապես անբացատրելի ուրախություն է պարգևում ինչպես փոքրիկներին, այնպես էլ նրանց ծնողներին։
իդեպքի չեր մնում մորանայի։ Լճակի ափով մեկ իրենց ներկայության ապացույցն են թողել մեր մոլորակի ամենահայտնի անձավորությունները։ Այստեղ շատ յուրահատուկ պարքի ծառուղի է ձևավորվել։ Ամեն դեպքում չմոռանանք, որ 32 տարի առաջ Օլիմպիա ստադիոնում է կայացել Rolling Stones-ի հանրահայտ համերգը։ Ռոբի Վիլյամսն էլ իր ամենահայտնի երեկոներից մեկը այստեղ է անցկացրել։ Նախև առաջ նշեմ, որ պարկուղին բացվել է 2003 թվականի մայիսի 28-ին և այս պահի դրությամբ մոտարապես 100 քաղաքական գործիչների, մարզիկների, երգիչների և մշակութային դեմքերի ձերքերի հերքն է պարունակում։ Ահա խնդրեմ, սա հանրահայտ փոփ երգիչ Lionel Richie-ի ձերքերի հերքն է։ Մի քանի հուշասալի կանտեսելով հասնում ենք 20-րդ դարի վերջի դիսկոտեկների արքա DJ Bobo-ի ձերքերի հետքին։ Այս 40 մատները ամերիկյան ռոփ քիս խմբի 4 անդամների ձերքերի հերքն է։ Ահա եւ օպերային հայտնի տենոր իսպանացի Պլաչիդո Դոմինգոյի ձերքերն ինչ չափսի ու ձևի են։ Իտալացի փոփ ռոք ասեղ Էրոս Ռամազոտին էլ է այստեղ եղել, երևի թե առանց Թինա Թյորների։ Դե Փարքուղին առանց Aerosmith խմբի անդամների եւ մեներքիչ Ստիվեն Թելերի իհարկե դժվար էր պատկերացնել։ Այնպես, ինչպես առանց աճպարար Դեվիդ Կոպերֆիլդի։ Արդյոք կան մեր մեջ իտալական ցուկերոյի արվեստի սիրահարներ, ուրեմն տեսեք, թե ինչպեսին են Ադելմո Ֆորնաչիարի ձերքերն ու մատերը։ Սա էլ դե արդեն ամերիկացի Լենի Կրավիցի տարածքն է։ Իդեպ գիտեք արդյոք, որ Լենի Կրավիցի հայրական պապը ծնունդով Ուկրաինայի մայրաքաղաք Կիևից է։ Սրանք արդեն կանադացի հայտնի ռոք երաժիշտ Բրայան Ադամսի ձերքերն են։ Ահա եւ հասանք ֆուտբոլին։ Հասկանալի է, որ Մյունխենյան Փարքուղում առաջնը պետք է տեսնենք ու արձանագրենք Կայզեր Ֆրանց Բեկենբաուրի թողած հետքը։ Նրա հետ նույն քառակուսում գտնվող Վալտեր Շիլը հայտնի քաղաքական գործիչ է եղել։ Անգլացի ռոփ, հոփ, ռոքնռոլ երգիչ Քրիս Ռին իր ձերքերի հետքը թողելուց զատ իր մանկության օրերից մեկն է նաև հիշել։ Սա մեկ այլ անգլացի Ջոն Մայլսի ձերքերն են։ Աշխարհահռչակ գիտարահար մեքսիկացի Կարլոս Սանտանան այստեղ էլ է փորձել տարբերվել մյուսերից։ Փարքուղից հիանալի երևացող BMW-ի main office-ի և թանգարանի ֆոնի վրա նա իր ձերքերի հետքի հետ թողել է մեքենաշինության առաջատարներից մյուսի Mercedes-Benz-ի խորհրդանշանի հետքը։ Բևերլի և Վերմել ամուսինների 3 զավակներից մեկին սիրում են ամենուր, այդ թվում նաև Մյունխենում։ Խոսքս հիփ-հոփի արքա Snoop Dogg-ի մասին է։ Ահա եւ աշխարհահռչակ տենիսիստ գերմանացի Բորիս Բեքերի փոքրիկ անկյունը։ Արդյոք հիշում եք Վինսեն Դեյմոն Ֆուրնիեին, նկատի ունեմ ամերիկացի ռոք երաժիշտ Էլիս Կուպերին։ Կհարցնեք, այսում սրտիկներն են, դե իհարկե ամենասենտիմենտալ Լայզա Մինելիինը։ Իսկ այս մեկն իրենից բողոքի ակցիա է հիշեցնում։ Նրանք 5-ն են և նրանք ծանր երաժշտության արքան են, բրիտանական ռոք խումբ Deep Purple։ Փարքուղից այս անգամ բավարարվենք այսքանով և շարունակենք մեր ճանապարհը։ Մի փոքր վեր բարձրանալով հասնում ենք Օլիմպիա ստադիոն։ Մինչ վերջերս այս մարզադաշտը գերմանացի ֆուտբոլասերների համար սրբավայր էր համարվում, չնայած որ մինչ օրը շարունակում է շատերի համար մնալ այդպիսին։ Այն 1972 թվականի մայիսի 26-ին է բացվել և առաջին խաղում հանդիպել են Գերմանիայի Ֆեդերատիվ Հանրապետության և նախին ԽՍՀՄ հավաքականները։ Գերմանացիները այդ խաղում Գերտ Բյուլերի պոկերի շնորհիվ հաղթեցին խոշոր 4-1 հաշվով։ Ինչ իմանային թիմերը, որ ընդամենը 23 օր անց նրանք կրկին հանդիպելու են այս 80,000-անոց մարզադաշտում։ Եվրո 72-ի եզրափակիչ խաղում գերմանացիները կրկին հաղթեցին կրկին խոշոր, սակայն այս անգամ արդեն 3-0 հաշվով։ Գերտ Մյուլերն այս անգամ դուբլի հեղնակ դարձավ։ 2 տարի անց այս մարզադաշտն ընդունեց արդեն աշխարհի 1974 թվականի առաջնության մի շարք հանդիպումներ, այդ թվում նաև եզրափակիչ Գերմանիայի Ֆեդերատիվ Հանրապետություն Հոլանդիա խաղը։ Այստեղ էլ առանց Մյուլերի խփած գոլի գործը գլուխ չի եկել։ Եվրո 88-ի եզրափակիչն էլ անցկացվել հենց այս Օլիմպիա ստադիոն մարզադաշտում։ Հենց այստեղ է Մարկո վան Բասենը Ռինա Դասավի դարպասը խփել 20-րդ դարի լավագույն գոլերից մեկը եւ այն էլ վճռորոշ խաղում։
Օլիմպիա ստադիոնի տրիբունաների մի մասը հատուկ տանիքով է ծածկված։ Տրիբունայից նայելիս այդ տանիքը ամպի տեսք ունի։ Իսկ ահա հերվից մարտադաշտին հետևելիս այդ նույն տանիքը արդեն ալպյան լեռների տեսք է ստանում։ Ցավոք, Մյունխենում մեր գտնվելու օրերին Օլիմպիա ստադիոնը փակ էր եւ ներս մտնելու համար մեր բոլոր ջանքերն ապարդյուն անցան։ Օլիմպիական ավան, ինչպես մի փոքրիկ առանցին քաղաք, Sea Life ակվարիումի մասին շատերն են լսել։ Այն բացվել է 2006 թվականի ապրիլի 15-ին, վճարելով ընդամենը 11.5 եվրո, դուք տեղափոխվեք մեր մոլորակի տրոպիկանա դրախտ։ Ջրային աշխարհի ավելի քան 8000 ներկայացուցիչներ, որոնք տեղաբաշխվել են մոտ 30 ջրային վանդակներում։ Միայն ու միայն Մյունխենի Sea Life ակվարիումում կտեսնեք ծաղրածու ձուկ Նեմոին եւ ութոտնուկ Օտոին, որնի տարբերությունը իր առավել հայտնի Պաուլ ընկերոջ ֆուտբոլային խաղերի գուշակությամբ չի զբաղվում։ Ամեն դեպքում չարժը ծանր տեղը թեթևացնել։